Եվ այսպես 2020 թվականը սկսում ենք կրկին լավ լուրերով։ 2020 թվականի հունիսից առաջին և երկրորդ երեխայի համար կտրվի 300 000 դրամ։ Եվ այսպես որոշ մարդիկ, որ ասում են, բա կառավարությունը իրենց պարգևա վճարներ է տալիս միլիոններով, իսկ ժողովրդի կյանքը չեն բարելավվում, կես միլիոն քաղաքացու թոշակ է բարձրացվել 10%-ի չափով, և չենք ասում, որ այս 10%-ը բարձրացվեց, վերջ, 10 տարի ոչինչ չի փոխվելու, տարեց տարի ամեն ինչ էլ ավելի է լավանալու, և դա տեսնում ենք, և դա գնահատել է պետք նաև, որոշների մոտ տպավորվել է, որ 10%, եթե բարձրացրին, 5 տարի չեն բարձրացնելու այլևս, Սերժ Սարգսյանի գիտակցության պետք չի մտածել, այո, Սերժ Սարգսյանի օրոք այդպես էր, և սովորել էինք այդ օրենքներին, Սերժի, բայց հիմա այդպես չէ, հիմա կարող է, հիմա այն փուլն է, որ քիչ-քիչ գնում ենք առաջ, բայց գնում ենք առաջ, այլ ոչ թե հետ, այնքան հետ էինք գնացել, որ այդ տեղից մինչև կարողացանք շարժվել, որոշ բաների այո ուշացել ենք, որոշ բաների ուշ ենք հասնում, բայց կարևորը, որ այսօր ցանկությունը և նպատակը կա ամեն ինչի հասնելու, ամեն ինչ հերթով, բոլորի թոշակները, բոլորի աշխատավարձները, բոլորի նպաստները և պետական բոլոր վճարները քաղաքացիներին միանշանակ տարեց տարի բարձրացվելու են, չէր կարող միանգամից ամեն ինչ 100%-ով, 200%-ով բարձրացվեր, որ բոլորը գոհ լինեինք, բայց այդ ամենը կարող է 100%-ով և 200%-ով բարձրացվել տարիների ընթացքում քիչ-քիչ, մի տարի 10%-ով, մյուս տարի 20%-ով, նայած թե Հայաստանի Հանրապետությունում ինչպես կկարգավորվի բիզնեսը, այսօր պետական բյուջեն հիմնական գումարները հավաքում է ՀԴՄ-ներից, եւ այո, այսօր Հայաստանի Հանրապետությունում ՀԴՄ-ը չտպելը, դա նաեւ կարելի է դիտարկել որպես կոռուպցիա Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից, որովհետեւ ցանկացած բիզնեսմեն, ցանկացած բիզնես վարող պարտավոր է, ՀԴՄ-ը ստիպված է տպել ՀԴՄ-ը կտրոն և պետության բաժինը տալ պետությանը, այլ ոչ թե դնել իր գրպանը, կարողացել ենք որոշ մարդկանց համոզել, որ ճիշտը սա է, մյուսներին էլ չենք համոզել, որովհետև մարդիկ են գտնվել, որոնք իսկապես հայրենասեր են, մարդիկ էլ կային, որ անգամ Սերժ Սարգսյանի օրոք տպում էին ՀԴՄ-ը զուտ նրա համար, որ երկրում փոփոխություններ լիներ, ճիշտ է, գիտեին, որ այդ գումարները որոշ չափով տեղ չէին հասնում, բայց միևնույն է, մարդը կատարել էր իր պարտականությունը ոչ թե Սերժ Սարգսյանի առջև, այլ պետության, իսկ այսօր պարտականությունը Նիկոլ Փաշինյանի նկատմամբ չէ, այլ պետության, իհարկե կան մարդիկ, որոնք բոլոր այս լավ բարեփոխումները գցում են յետին պլան, առաջ են քաշում ստերը իշխանությունների մասին, որ իշխանությունը չի մտածում ժողովրդի մասին, իշխանությունը ևս շարունակում է Սերժ Սարգսյանի օրոք կատարված գործողությունները թալան երկրից, հետո ասում են, որ ժողովուրդը բաժանվում է երկու մասի, մեկը մյուսին ատելության խոսքեր են ասում, մի խեղաթուրեք իրականությունը, քննադատող եք, քննադատեք լավն էլ վատն էլ, լավ ու վատը, այլ ոչ թե ստերը, պետության նկատմամբ պետք է իշխանությունն էլ, ժողովուրդն էլ ունենան հարգանք, սեր և պարտավորություններ, որովհետև ամեն ինչ անում ենք, որպեսզի ունենանք բարեկեցիկ Հայաստանի Հանրապետություն, բարեկեցիկ պետություն, որտեղ ապրելու են հայի մնացած ծերունդները, գոնե հիմա հեղափոխությունից հետո լավ երկիր փոխանցենք հաջորդ ծերունդին, մենք վատ ենք ստացել այս երկիրը, մենք ահավոր շատ վատ ենք ստացել այս երկիրը, հայի ոգին այնքան հզոր է, որ կարողացել է պատերազմի միջով անցնի, երկրաշարժի միջով անցնի, սովի միջով անցնի, բայց միևնույն է, ոտքի կանգնի, եւ այսօր այդ ոտքի կանգնելու միակ բացառիկ ժամանակն է, պետք է բոլորը սիրենք մեր Հայաստանը և զարգացնենք մեր Հայաստանը, եթե կա հնարավորություն ստեղծենք աշխատատեղեր, եթե կա հնարավորություն օգնենք մյուսներին, եթե չկա հնարավորություն, ապա ամեն ինչ անենք, որպեսի ստեղծենք այդ հնարավորությունը, որովհետև ինչպես ասում է վարչապետը և շատ ճիշտ է ասում, որ պետք չէ դիվանին պարկած հեռուստացույց դիտել և ասել, որ երկրում չի փոխվել ոչինչ, ես չունեմ աշխատանք, չունես աշխատանք, ստեղծիր քո աշխատանքը, ամեն ինչ պետք է սկսել քչից, ոչ ոք միանգամից չի դառնում
միլիարդ հատեր, եթե իհարկե նախկինում չի ապրել Սերժ Սարգսյանի իշխանության օրոք հանրապետական կուսակցության կրիշի տակ։ Խոսքը գնում է բարոյական հարստանալու մասին, սեփական աշխատանքով, օրենքի կետեր չխախտելով և հասարակական կարգ չխախտելով։ 2020 թվականին թող բոլոր հայերը իրենց խոսք տան, որ ամեն ինչ անելու են։ Գնացեք աշխատեք, գնացեք ստեղծեք ձեր աշխատանքը, թող եկամուտը սկզբից քիչ լինի, հետագայում հավատացեք ամեն ինչ լավ է լինելու, ամեն ինչ շատ լավ է լինելու։ Հայը կարողանալու է ապրել շատ լավ, Հայաստանը լինելու է շատ լավ երկիր, և սա ասում ենք ապացուցված, որովհետև ամեն ինչ սկսել է, ամեն ինչ կատարվում է մեր աչքի առջև, մնում է մենք տեղներիցս շարժվենք և սկսենք աշխատել։ 2020 թվականին սկսեք մտածել ձեր ընտանեկան բյուջեն էլ ավելի ավելացնելու մասին, և ձեր ընտանեկան բյուջեից է կախված նաև պետության բյուջեն, այնպես որ հարստացեք և հարստացրեք։ Եվ այսպես բացահայտվել է, թե օֆշորում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ինչքան գումար ունեն։ Մի խոսքով, այստեղ չի կարելի նաև նշել Հայաստանի Հանրապետության քաղաքացի անունը, որովհետև մենք գիտենք, թե ովքեր ունեն օֆշորում գումարներ, դա Հայաստանի Հանրապետության վաստակավոր թալանչիներն են։ Եվ այսպես դիմավոր եք, Հայաստանի Հանրապետության վաստակավոր թալանչիները օֆշորում հավաքել են 44 միլիարդ դոլար գումար։ Եվ հասկանում ենք նաև այն փաստը, որ այս բոլոր գումարները մեր երկրից մեզնից տարված գումարներն են, որոնք տարել են և ապահով արդեն թաքցրել են։ Այդ որ ասում են Սերժ Սարգսյանը կես միլիարդ դրամ գողացավ, Սաշիկ Սարգսյանը 30 միլիոն նվիրաբերեց, մյուսը հյուրանոց տվեց և այլն, եկեք հասկանանք, որ այս մարդիկ ինչ տալիս են, ինչ բացահայտվում է նրանց մասին։ Իրենք դրանից 100 անգամ ավել են արել, որովհետև 44 միլիարդ դոլարը դա Հայաստանի Հանրապետության ժողովրդի փողերն է, և պատկերացրեք Հայաստանի Հանրապետությունը ինչ երկիր կարող էր դառնալ, եթե նմանատիպ թալանչիների հանկարծ չհանդիպեր։ Միայն մեր պետական բարձը կազմում է 7 միլիարդ դոլար։ Պատկերացրեք, եթե Հայաստանի Հանրապետությունը չթալանվեր, ոչ պետական պարտ կունենայինք, ոչ էլ այսօր կունենայինք որևէ մտավախություններ։ Եվ այսօր այն իրավիճակն է, երբ որ երկրաշարժից անցել է 31 տարի, շարունակում են տնակներում ապրել մարդիկ, և ինչքան էլ օրորի արտագաղթում են, մինչև հեղափոխությունը արտագաղթի հոսքը բավականին մեծ է եղել, հիմա սկսել է նվազել, որովհետև այդ ծավալների թալանը չկա։ Ինչով են պատասխան տալու այս մարդիկ, նրանց դատելը, կախաղան հանելը, սպանելը, ոչնչացնելը կամ վառելը փրկություն չի լինելու, այս մարդիկ ներում չունեն, և չկա որևէ պատիժ, որով կարելի է պատժել այս մարդկանց։ Ինչ սրտով եք թալանել, ինչ սրտով եք կառուցել այդ հսկայական դղյակները, այդտեղ բնակվել և չէիք մտածում, որ այդ դղյակների պատուհանից երևում է փողոցի մյուս կողմում տնակների մեջ խղճուկ կարգավիճակով բնակվող քաղաքացիները։ Չէիք մտածում, որ այս ամեն ինչը մարսելն անհնար է, եթե ոչ դուք ձեր երեխաները պատասխան են տալու։ Եվ այս ամենից հետո, որ սկսում են քննադատել այս իշխանություններին, այս իշխանությունը Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է, և որևէ մեկը թող չփորձի Հայաստանի Հանրապետության ժողովրդի աստծեին որևէ վիրավորական կամ քննադատողական բան ասել, դուք այդ բոլոր միլիարդները հետ եք բերելու մեր պետությանը, ձեր բոլոր գույքը պետականացվելու է, անգամ ձեր ընտանիքները կարելի է պետականացնել և դարձնել պետական ստրուկներ, ինչպես դուք եք վարվել այս ժողովրդի հետ։ Ռոբերտ Քոչարյանին, որ ասում են 4 միլիարդ է զգողացել, մարդը ծիծաղում է, այո, լավ է անում, ծիծաղում է, որովհետև ինչ 4 միլիարդ, եթե օֆշորում 44 միլիարդ գրանցված փող կա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից, 4 միլիարդ, ինչ կոպեկների մասին եք խոսում, բա 4 միլիարդի համար Ռոբերտ Քոչարյանն այսքան կպայքարեր, 4 միլիարդ լիներ կտար, կազատվեր Հայաստանի Հանրապետությունից էլ կգնար, խոսքը ավելի մեծ թվերի մասին է։ Այսօր համացանցում ակտիվ քննադատում են այն փաստը, որ Երևանի քաղաքապետարանը 750 000 դոլար տրամադրել է միայն ամանորյա ծրագրերի, սա սերժական լրատվականներն են,
որոնք երբևիցե չեն կարող գրել, բա գիտեք ինչ կա, Հայաստանի Հանրապետությունում ծայրահեղ ծանր աղքատություն է, մարդիկ սովից չգիտեն ինչ անեն, բայց Հայաստանի Հանրապետության մի շարք թալանչիներ օֆշորում 44 միլիարդ փող են դիզել, ես որտեղից ես փողերը